Հանուն Հօր եւ Որդւոյ եւ Հոգւոյն Սրբոյ, ամէն։ Ոչ ոք չի կարող դնել ուրիշ հիմք, քան դրուած այն հիմքը, որ Յիսուս Քրիստոսն է։ Սիրելի հաւատաւոր ժողովուրդ, հայրապետիս համար հոգեւոր անհուն ուրախութիւն է Կաթողիկէ Սուրբ Էջմիածնի տօնի հոգենորոգ այս օրը Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում համախմբուած տեսնել ազգիս հազարաւոր զաւակների հայրենի մեր երկրի տարբեր շրջաններից եւ Սփիւռքի համայնքներից։ Հայրական սիրով ողջունում ենք ձեզ եւ բերում հայրապետական մեր օրհնութիւնն ու բարեմաղթանքները ամենքիդ։ Հաւաքուել ենք Քրիստոսի էջքով նուիրագործուած այս սրբավայրում վերանորոգելու սիրո ու նուիրումի մեր ուխտը առ Աստուած ու հայրենին եւ առ Սուրբ Էջմիածինը, որը Տիրոջ նախախնամութեամբ դարձաւ մեր ազգի հոգեւոր զարթօնքի զօրութիւնը, մեր ինքնութեան դարբնոցը եւ նոր շունչ ու աւիւն հաղորդեց մեր ժողովրդին մեր բազմադարեայ պատմութեան ընթացքին։ Աստուած մեզ ընդունեց իբրեւ ազգ սուրբ եւ ժողովուրդ սեփական, եւ Սուրբ Գրիգոր Լուսաւորիչ հայրապետի տեսիլքով ազգիս պարգեւեց Սուրբ Էջմիածինը որպէս փրկութեան տապան եւ մեր հաւատքի անսասան վէմ ու հիմնասիւն։ Ոչ ոք չի կարող դնել ուրիշ հիմք, քան դրուած այն հիմքը, որ Յիսուս Քրիստոսինն է, ասում է Պօղոս Առաքեալը։ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը Աստուծոյ հետ մեր ժողովրդի յաւերժական ուխտի խորհրդանիշն է, որ դրոշմուած է ամէն հայի հոգում։ Սուրբ Էջմիածինը մեր հոգեւոր էութիւնն ու ազգային դիմագիծն է, մեր սիրտն ու հոգին է, մեր անցեալն ու ներկան եւ մեր ապագան։ Սուրբ Էջմիածնով է միշտ միասնական մնացել մեր ժողովուրդը։ Չկայ Սուրբ Էջմիածին առանց հայութեան եւ չկայ հայութիւն առանց Սուրբ Էջմիածնի։ Ի վերայ աջոյն եւ Սրբոյ Էջմիածնի ամենայն ազգն հայոց կապեալ կան, ճշմարտապէս արձանագրում է Առաքել Դավրիժեցի պատմիչը։ Սուրբ Էջմիածինը անշէջ ու լուսաւոր փարոս է մեր ժողովրդի փրկութեան ճանապարհին։ Կաթողիկոսանիստ Սուրբ Էջմիածնից դարեր շարունակ հայրապետական առաջնորդութիւն եւ օրհնութիւն է բաշխվում համայն հայությանը։ Քրիստոսաէջ այս վայրում դարեր առաջ հայրապետական աթոռի վերահաստատումով ազգս հայոց համախմբվեց Հայաստանում եւ վերականգնեց իր անկախ պետականութիւնը։ Եղել են ժամանակներ, երբ տարբեր ուժեր ձգտել են սահմանափակել մեր եկեղեցու առաքելութիւնը եւ ենթարկեցնել իրենց շահերին։ Այդ ճանապարհը ցավալիօրէն կործանարար բաժանումներ է բերել ներազգային կեանքում, բայց հաւատաւոր մեր ժողովուրդը, ունկնդիր Տիրոջ խօսքին, թէ ինքն իր մէջ բաժանուած ամէն թագաւորութիւն աւերւում է, միշտ նախանձախնդիր է եղել պահպանելու իր միասնականութիւնը եւ ի սէր հայրենեաց իր համախմբուածութիւնը։ Այսօր էլ նման տագնապալի օրեր ենք ապրում։ Մեր երկրի բազմաթիւ հիմնախնդիրների առջեւ Միավորման ջանքերի փոխարեն շարունակվում են հասարակությանը պառակտելու ցավալի գործողությունները։ Իշխանությունների կողմից սանձազերծված հակաեկեղեցական արշավը լրջագույն սպառնալիք է ազգային մեր միաբանությանը, մեր երկրի ներքին կայունությանը և ուղիղ հարված հայոց պետականությանը։ Օրեր առաջ ականատես դարձանք մի նոր դատապարտելի երևույթի։ Ի պաշտպանություն Սուրբ Էջմիածնի հանդես եկող եկեղեցանվեր հայորդու ազգային բարերար Սամվել Կարապետյանի դեմ իրականացվեց անօրինական հետապնդում։ Արդարև, ատելությամբ ու թշնամանքով բարիք չի ծնվի, բռնաճնշումներով երբեք երկիր չի կառուցվի։ Սպառնալիքի ու վախի մթնոլորտում արդարություն ու համերաշխություն չի հաստատվի։ Սուրբ Էջմիածինը հավատարիմ հոգեփրկչական և ազգի ու պետականության զորացման իր պատմական առաքելությանը հետևողականորեն շարունակելու է պաշտպանել ազգային շահերն ու իրավունքները, անխաթար պահել մեր ժողովրդի միաբանությունը, համախմբել համայն հայությանը արիությամբ դիմագրավելու ազգային ու հայրենական կյանքի առջև ծառացած դժվարություններն ու մարտահրավերները։ Սիրելիներ, որդիական հավատարմության զգացումներով այսօր դուք, որպես ուխտավոր, Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում եք օրհնություն ստանալու տոնի առիթով դուրս բերված Տերունական Սուրբ Խաչի մասունքից, Սուրբ Գրիգոր Լուսավորչի աջից, Սուրբ Գեղարդից և երկրպագության համար ձեզ մատուցված սրբություններից։ Այս սրբությունների հրաշագործ զորությամբ մեր բարդ ու վտանգաշատ ժամանակներում փորձությունների մեջ մխիթարություն պիտի գտնենք, ուժ առնենք նեղությունները դիմագրավելու, բարօր կյանք ու լուսավոր ապագա կերտելու։ Սուրբ Էջմիածնի տոնի այս նվիրական օրը առաքյալի խոսքով պատգամում ենք ձեզ. հաստատուն մնացեք հավատքի մեջ, քաջ եղեք, զորացեք, ձեր ամեն ինչը սիրով թող լինի։ Հավատարիմ մնացեք Քրիստոսահիմն Սուրբ Էջմիածնին, ձեր ինքնությանը, հաստատակամությամբ պաշտպանեք մեր պատմությունն ու սրբազան մեր արժեքները, մեր հավատքը, սրբությունները և նախանձախնդիր եղեք ազգաշեն ու հայրենօգուտ բարի գործերի մեջ։ Ապրեք համերաշխությամբ, միմյանց հանդեպ հոգատարությամբ և միշտ ընթացեք աստվածահաճո ուղիներով։ Հավատում ենք, որ մեր ժողովրդի սերն առ Աստված և նվիրումն առ հայրենին ամուր հիմք ու երաշխիք են մեր համընդհանուր իղձերի ու տեսիլքների իրականացման, մեր խաղաղ ու անվտանգ կյանքի։ Այս հոգենորոգ օրը հայրապետական մեր գնահատանքն ենք բերում ձեզ և մեր բոլոր զավակներին, ովքեր մշտապես, ինչպես և եկեղեցու դեմ իրականացվող դատապարտելի արշավի այս օրերին, իրենց անսակարկ սերն ու աջակցությունն են ցուցաբերում Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնին և Հայաստանյայց Առաքելական մեր Սուրբ Եկեղեցուն։ Միասնական աղոթքով հայցենք հավատքի մեր հայր Սուրբ Գրիգոր Լուսավորչի և Սուրբ Տրդատ Թագավորի բարեխոսությունը, որ Տիրոջ խաղաղությունը հաստատվի աշխարհում, ապահով ու անխռով լինեն մեր հայրենիքն ու աշխարհասփյուռ ժողովուրդը, միշտ առաջնորդվելով Սուրբ Էջմիածնից ճառագող աստուածապարգև հավատով ու հույսով։ Աղոթենք Արցախի մեր քույրերի ու եղբայրների համար, զորակից լինելով նրանց նեղությունների ու դժվարությունների հաղթահարման գործում։ Աղոթենք Ադրբեջանի կողմից գերեվարված մեր զավակների ազատ արձակման, ինչպես նաև մեր երկրում անիրավի կալանավորված մեծանուն բարերար Տիար Սամվել Կարապետյանի ազատության համար։ Խնդրենք Ամենակալից, որ իր Սուրբ Աջի պահպանությունն ու հովանին և Քրիստոսադրոշմ Սուրբ Էջմիածնի առատ օրհնությունները միշտ տարածյալ լինեն մեր ազգի և հայոց աշխարհի վրա։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհները, սերը և խաղաղությունը թող լինեն մեզ և ամենքի հետ այսօր և միշտ և հավիտյանս։ Ամեն։